Ֆինլանդիայում այսօր կհանդիպեն Ռուսաստանի և ԱՄՆ արտաքին գործերի նախարարներ Սերգեյ Լավրովն ու Մայք Պոմպեոն։ Նրանք հանդիպում են Վենեսուելայում ստեղծված կացությունը քննարկելու նպատակով։ Նախորդին այդ թեմայով հեռախոսազրույց էին ունեցել ԱՄՆ նախագահ Թրամփն ու Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը, քննարկելով իհարկե այլ հարցեր։ Կասկածից վեր է, որ Լավրովն ու Պոմպեոն էլ քննարկելու են բազմաթիվ այլ միջազգային խնդիրներ։ Այլ կերպ հնարավորել չէ, քանի որ անգամ Վենեսուելայի խնդրի վրա կենտրոնացումը բնականորեն իր հետ բերում է հարակից այլ խոսակցության նյութեր, հաշվի առնելով միջազգային քաղաքականության շղթայական փոխկապակցվածության հանգամանքը։ Ահա այդ իմաստով Թրամփ Պուտին զրույցն ու դրանից հետո Ֆինլանդիայում նրանց արտգործնախարարների հանդիպման հանգամանքը մեզ համար ուշադրության է արժանի ոչ միայն միջազգային իրադրության ընդհանուր համատեքստում, այլ նաև կոնկրետ արցախյան հարցի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Բաքուն ապրիլի 15-ին Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության նախարարի ներկայությամբ Մնացականյան Մամեդյարով հանդիպումից հետո օրակարգ է բերել նախարարների հանդիպում կազմակերպելու Վաշինգտոնի առաջարկի հարցը։ Ընդ որում հետաքրքիր է, որ այդ հարցում առավել աշխույժը Բաքուն է, իսկ Երևանը հայտարարել է, որ չկա կոնկրետ առաջարկ։ Ավելին, նույնիսկ Վաշինգտոնից պետք արտուղարիկ տեղակալի օգնականի մակարդակով օրերս եղավ արձագանք այն մասին, որ նախարարների հաջորդ հանդիպման տեղի հարցում չկա որոշում, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները պատասխանատու է խաղաղ կարգավորման հանձնառության հարցում։ Այլ կերպ ասած, Նահանգները հայտարարեց, որ առանձնապես փութաջանորեն չի պատրաստվում հանդիպում կազմակերպել Վաշինգտոնում, և դա իրենց համար առանցքային չէ։ Ահա այդ համատեքստում հատկապես Բաքվի նախանձախնդրության Ֆինլանդիայում ԱՄՆ Ռուսաստան արտգործ նախարարական հանդիպումը դառնում է որոշակիորեն ինդիկատորային։ Ինչու էր Ադրբեջանը շտապում հասնել Վաշինգտոնում հանդիպման հարցում որոշակիության, մինչև Ռուսաստանի ու ԱՄՆ արտգործ նախարարների հնարավոր հանդիպումը։ Ըստ երևույթին այն պատճառով, որպեսզի հնարավոր լինի օգտագործել Վենեսուելայի հարցում երկկողմ լարվածության աճը և կապիտալիզացնել այն Արցախի հարցում։ Դրանով էր պայմանավորված, որ բացի Վաշինգտոնի հանդիպումը օրակարգում արդիականացնելու մինուճար փորձերից, Ադրբեջանը նաև փորձում էր ուշադրություն հրավիրել իր վրա, սահմանին իրադրությունը որոշակիորեն լարելով, ընդհուպ հայկական զինուժի երկու զինծառայողին հասցրած վիրավորումով։ Սակայն Ադրբեջանի շանտաժը կարծես թե չաշխատեց, թեև այդ իմաստով երևի թե շատ բան պարզ կլինի այսօր Ֆինլանդիայում Լավրով Պոմպեո հանդիպումից հետո։ Ընդ որում հետաքրքիր է այն, որ այդ ֆոնին լարվել էր իրավիճակը նաև մերձավոր արևելյան ուղղությամբ, այդ թվում իսրայելա-պաղեստինյան, ու հետաքրքիր է, որ Ֆինլանդիայում սպասվող հանդիպումից առաջ տեղեկություն է տարածվել հրադադարի համաձայնության մասին։ Եվ եթե դրան գումարենք նաև այն, որ միաժամանակ իրավիճակը լարվել և ռազմական բախման էր հասել Սիրիայի հյուսիսում, որտեղ Սիրիայի կառավարական բանակն ու թուրքական զինուժն էին բախվել, և անգամ խոսվում էր թուրքական կողմի զոհերի մասին սիրիական հրթիռակոծությունից հետո, ապա Լավրով Պոմպեո հանդիպմանն ընդառաջ ստացվում է լարվածության յուրօրինակ եռանկյուն Ադրբեջան, Թուրքիա, Իսրայել, որը կարծես թե համակցված, թե ակամա, այդուհանդերձ գրեթե նույն ոճով զամբյուղ է հյուսել ամերիկա-ռուսական բարձր մակարդակի հեռախոսազրույցից և նախարարական հանդիպումից ստացվելիք պտուղներ հավաքելու համար։ Ինչը ստացվել նրանց մոտ այդ հարցում պարզ կլինի մի քանի ժամ անց, թեև հնարավոր է հրապարակային ավելի ուշ դրսևորումներով։ Այդ թվում թերևս պարզ կլինի, թե արդյոք կա Վաշինգտոնում Մնացականյան Մամեդյարով հանդիպման անհրաժեշտություն, ինչն ինքնին միարժեքորեն չի վկայելու, իհարկե այդ հարցում ամերիկա-ռուսական հակադրության մասին։ Պարզապես Ռուսաստանը Կովկասում ունի ԱՄՆ-ի աջակցության կարիքը թուրք-ադրբեջանա-իսրայելական եռանկյունը զսպելու համար։ Վերջին օրերին Ադրբեջանը շփման գծում որոշակի ակտիվություն է ցուցաբերում, ինչը վերջին մեկ տարվա պայմանական խաղաղության համատեքստում չափազանց մտահոգիչ է։ Եվ այսպես ապրիլի 30-ին Տավուշում հակառակորդի կրակոցից գլխի շրջանում վիրավորվել էր 32-ամյա պայմանագրային զինծառայող Արգիշտի Սեփխանյանը։
Օրեր առաջ Ադրբեջանի զինված ուժերը SVD տիպի դիպուկահար հրացաններից կրակ են բացել ակնայի հատվածում տեղակայված զորամասերից մեկի հացի ավտոմեքենայի ուղղությամբ, վնասելով թափքը։ Մայիսի 2-ի լույս 3-ի գիշերը Մատաղիսի մարտական դիրքերի ուղղությամբ խոշոր տրամաչափի դիպուկահար զինատեսակներից, գնդացիրներից և ինքնաձիգերից արձակել է շուրջ 330 կրակոց։ Իսկ մայիսի 4-ին Պաշտպանության բանակի հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում հակառակորդի կողմից արձակված կրակոցից հրազենային վիրավորում է ստացել ժամկետային զինծառայող 1998 թվականին ծնված Ագանիկ Զորոգլյանը։ Բացի այդ, մայիսի 1-ից 3-ը Ադրբեջանի և Թուրքիայի զինված ուժերի ստորաբաժանումներն ադրբեջանական զորավարժարաններից մեկում համատեղ զորավարժություն են անցկացրել, որը կրում էր Թուրքիայի Հանրապետության հիմնադիր Մուստաֆա Քեմալի անունը։ Զորավարժությունն անցկացվել է մարտական հրաձգությամբ։ Ճիշտ է, Թուրքիայի և Ադրբեջանի համատեղ զորավարժությունները պարբերական բնույթ են կրում, բայց շփման գծում արձանագրվող միջադեպերի համատեքստում դա միայն կրկնապատկում է լարվածությունը։ Փաստերի համալիր վերլուծությունը մեզ ստիպում է ենթադրել, որ Ադրբեջանն այսքանով կանգ չի առնելու և շարունակելու է ընթանալ սադրանքների և շփման գծում իրավիճակը սրելու ճանապարով։ Կանխատեսումն այս հիմնավորվում է պատմական փորձով և վիճակագրությունը փաստում է, որ Ադրբեջանը հակված է անընդհատ մեծացնել կիրառվող զինատեսակների տրամաչափերը։ Ընդամենը պետք է հիշել, 2010-16 թվականների ժամանակահատվածում տիրող իրավիճակը, երբ Ադրբեջանի զինուժը սկսելով սովորական դիպուկահար հրացաններից աստիճանաբար մեծացրեց զինատեսակների տրամաչափերը, հասնելով մինչև լայնամասշտաբ պատերազմի, և անցյալի դառը փորձը հաշվի առնելով, Հայաստանի և Արցախի հանրապետությունները պետք է հաշվի առնեն ցանկացած զարգացման հնարավորությունը։ Առաջնագծում Ադրբեջանի ակտիվությունը հուշում է նաև, որ Դուշանբեի վերելակային դիվանագիտությունը մոտենում է իր տրամաբանական ավարտին։ Բնական է, որ այդ պայմանավորվածությունները երկար կյանք չէին կարող ունենալ։ Ընդհակառակը վերելակային պայմանավորվածությունների կարճաժամկետ առաքելությունը ժամանակ շահելն էր, որպեսզի կողմերը կարողանային ճանաչել իրար, ինչպես նաև դիրքավորել և հստակեցնել մոտեցումները։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը խաղադրույքը դրել էր Հայաստանի նոր կառավարող ուժի լեգիտիմության և բարձր հեղինակության վրա, հույս ունենալով, որ Փաշինյանը կօգտագործի հեղափոխական տրամադրությունները, Հանրութիանը համոզելով գնալ ցավոտ զիջումների։ Բայց Ադրբեջանի նախագահի այս ծրագրերը, ինչպես տեսանք, անպտուղ էին և չհիմնավորված, քանի որ Փաշինյանը կառավարությունը ոչ միայն չակնարկեց զիջումների պատրաստակամության մասին, այլ հենց ինքը հանդես եկավ առաջարկներով և պահանջներով։ Ավելին, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենը Արցախում խոսեց ազատագրված տարածքների վերաբնակեցման անհրաժեշտության մասին, իսկ պաշտպանության նախարարն էլ Իլուր աշխարհի սպառնաց պատերազմի վերսկսման պարագայում ռազմական գործողությունները տեղափոխել Ադրբեջանի տարածք։ Եվ այս ամենի համատեքստում Փաշինյանը ժամանակ է ձգում հեղափոխական անկեղծությամբ և հետ հեղափոխական խորամանկությամբ։ Տպավորությունն այնպիսին է, որ ստեղծված իրավիճակը մի փոքր անհասկանալի է Բաքվին և ինչ որ իմաստով նաև իռացիոնալ։ Հա, սխալված չենք լինի, եթե նշենք, որ Ալիևի համար Փաշինյանը իռացիոնալ ու անկանխատեսելի գործիչ է, որի գործողությունների տրամաբանությունը երբեմն հնարավոր չի լինում որսալ։ Այս տրամաբանությամբ Հայաստանի Հանրապետության վարչապետի անփորձությունը ինչ-որտեղ նաև առավելություն է, քանի որ հավելյալ փորձառությունը երբեմն դանդաղեցնում է ընթացքի տեմպը, դարձնելով դրան տեսանելի ու հեշտ ընթերնելի։ Այսինքն, ներկայումս Փաշինյանը դեռևս հեշտ ընթերնելի ու տեսանելի չէ։ Եվ հենց այս անսովոր իրավիճակն էլ Ալիևին ստիպում է գնալ կտրուկ քայլերի։ Այս փուլում Բաքվին անհրաժեշտ է փորձարկել Հայաստանի և Արցախի զգոնությունը, հասկանալու համար, թե ի վերջո ինչի են ընդունակ Երևանում նստած հեղափոխականները։ Այս ամենից զատ Ալիևը նաև փորձում է վախեցնել Հայաստանի իշխանություններին և շփման գծում իրավիճակի սրման միջոցով Բաքուն փորձում է Երևանին տեղափոխել քննարկումների մի տիրույթ, որտեղ Փաշինյանն այլևս չի կարողանա մանևրել և ժամանակ ձգել։ Նյութի աղբյուր, առաջին AM.